Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված միջոցառումների հիման վրա հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ «Հայաստան» կուսակցությունների դաշինքի պատգամավորի թեկնածուները նույն դաշինքի համակիրների եւ այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին հիշյալ դաշինքի օգտին քվեարկելու, ինչպես նաեւ ընտրակաշառքի դիմաց նշված դաշինքի օգտին քվեարկելու պատրաստակամ անձինք հավաքագրելու պայմանով Շիրակի մարզի մի շարք բնակիչների տվել են տարբեր չափերի ընտրակաշառք։ Այդ պարկերս պիտի տաս, հա։ Այդ պարկերն է տաս։ Աննա ինչ որ տան ասում է։ Այսինքն չի դե։ Չէ, մեկ 20 կմնա։ Սենոն Անդոյին հարցրի իմս իշկան է, սա քուգդ պիտի անի 120։ Օրի արսու ձայնես բերե։ Մեր մեկ 25-ը, 5 էլ լիշնի։ Ես էսի երկուց վերցնենք, հետո որ դուսի չի եղնի երկուց։ Հա, հա, դե լավ դե։ Ես կա վախ կամ դու փագես։ Հա, հետո ցերեկը վտանգավոր է, հա։ Հա, ավելի բան, Չէ, վտանգավոր բան, Աղջի, սիգուտս հա կումորդ անուն ազգանունները գրեի։ Լուսոն հետը դե չաղը։ Չէ, բայց ինքն է պիտի բանը, մեր դին սադիս կընտրե։ Հաստատ, վայ, ապրի արևդ։ Հա, իրանն է գիտես բանը կրանց է մեկից իրանց էլ։ Հա, լյանն էլ, դու կամ կտեն։ Դու իմս ու մամայինը գրե։ Լուսոյնը։ Լուսոն պիտի կընտրե, չէ՞։ Իրանցն է գրե էլի։ Չգիտես անազգան հայրաններ, նստի մեր քուկդ, մամայինդ, Լուսոյնը եկ աղջկանը։ Հարավոտ տաս ասիս։ Ժաննա ջան, բանը, անուն ազգանունը հա գրես, բայց հասցե բանը պիտի չգրես, լյանը Լուսինը կուզես գրես։ Հա, կուզես իրանց է հարցերա գրե, իրանք է պիտի ընտրեն կարել։ Հա։ Գիտես ինչ միտքս ընկավ, Հերմինենսն էլ բանեն էս ազգանունները գրես։ Հերմինեն մերը հարսը դոնցն է կրնաս դե հարցերա գրե կոնե ազգանուն անունն է։ Вообще, Ժանետ, 2 ժամը այդպես 5-ից հետո բանենք, աշխատենք ստեղ կեղնեն։ Դու ցուցակները դառարի, թող իրանք նայեն, իրանց հետ խոսա։ Ինձ իրանք ինչ որ կսեն, ես էլ նույնը ձեզնից կպահանջեմ, բայց չէ, ես իմ գլխից ինչ որ բաներ կենեմ։ Դու բերել ես 10 հոգի, բերել ես Աշոտին, բերել ես 10 հոգի խոսքի օրինակ։ Տվել ես Աշոտին, ընտրության օրը Աշոտին զանգ տա։ Աննան տվել է էսինչան, էսինչ, էսինչան, էսինչ, էսինչան, էսինչ։ Հետո իր մեջից էսինչան, էսինչը չի գնացել, էսինչան, որը Երևան։ Եսի զանգ է, էսինչան, էսինչան, էսինչան չի գնացել։ Երբ եք տա։ Դուք որը տվել եք։ Ես ինչի կսեմ, Արտուն ջան, տես արդեն գրե 10 հոգի բերել են, չէ՞, բեռնի մարդիկ են։ Երկու, էլ երկու հոգի ունի, որ պիտի լքան տեսնեն։ Ամեն մեկը ձեր պատասխանատուին պիտի ենթարկվի։ Աշոտի թիմը Աշոտին, մյուսը մյուսին, բայց այս բոլորի պատասխանատուն Մարտունն է։ Մարտունի պատասխանատուն ես եմ։ Իմ պատասխանատուն Սիմոնյան Կարենն է, գիտեցեք։ Հիմա դուք պիտի ձեր աշխատանքը մեջ ինձ ներկայացրած եղնեք, որ ձեր միջից ես ասեմ վստահված անձ պիտի տնեմ հմի ո՞ւմ տնեմ, որ տեղամասի վրա որ եք վստահված անձ տնեմ, ես չգիտեմ դուք այդ տեղամասի մեջ ինչ եք եղել։ Հա, ձեր տան անդամներին 4-5 հոգուն գրե բերել եք։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։